Հայաստանի համար բեկումնային և հիմնարար փոփոխությունների այս ժամանակահատվածում նորաստեղծ ԵՄ Հայաստան փոքր և միջին ձեռնարկությունների ֆոնդն իր զգալի նպաստը կբերի տնտեսության առաջացի զարգացմանը։ Նախորդ տարի տեղի ունեցած թավշյա հեղափոխությունը լավագույն առիթն էր վերակնահատելու այն հնարավորությունները, որոնք ստեղծվել են, որ ստեղծարար քաղաքացի ունի առավել ակտիվ տնտեսական վարքագիծ ցուցաբերելու համար։ Շատերը մրցակցության բացառիկ հնարավորությունների շուկայի ազատ մուտքի պայմաններում սկսեցին դիտարկել ձեռնարկատիրական գործունեության զբաղվելու հեռանկարը։ Նոր իրողությունները, սեփական մտքերը, վաղուց խնամքով պահված գաղափարները և բիզնես նախաձեռնությունները կյանքի կոչելու շատ լավ հնարավորություն։ Այսօր արդեն իսկ ականատեսնենք լինում մի շարք նոր ձեռնարկատիրական գաղափարների, որոնք փնտրում են համապատասխան հնարավորություններ և հարթակներ կյանքի կոչելու համար։ Այս հանգամանքով է նաև պայմանավորված տվյալ նախաձեռնության արդիականությունը։ Հարգելի ներկաներ, Հայաստանի կառավարությունը որդեգրել է նորարարական և ներառական տնտեսություն կառուցելու ուղին, ինչի համար հատկապես կարևոր է փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացումը։ Ժամանակակից աշխարհում այն ազգային տնտեսությունների վերակառուցման և զարգացման գլխավոր նախարարներից մեկն է։ ԽՄԶ-ը խթանում է մասնավոր սեփականությունը և ձեռնարկատիրական հմտությունները, ճկնում է փոփոխվող շուկայական տնտեսության պայմաններին, օգնում է բազմազանեցնել տնտեսական լուծումնայությունը և կարող է էական ներդրում ունենալ միջազգային առևտրի արտահանման խթանման և իհարկե նոր աշխատատեղերի ստեղծման լուծում։ Արդյունքում ապահովվում է տնտեսության կայուն և ներառական աճը։ Մեր ուսումնասիրությունները վկայում են, որ ԽՄԶ-ի զարգացման հարցում առանցքային կարևորություն ունի կապիտալի հասարակությունը։ Միաժամանակ ակնհայտ է, որ միայն ֆինանսական ռեսուրսների հասանելիության բավարար նախապայման չէ ԽՄԶ սուբյեկտների զարգացման, կայացման և խոշոր ընկերություն դառնալու համար։ Ընկերություններում կորպորատիվ կառավարման լավագույն փորձի ներդրում, թափանցիկության բարձրացումը, ընկերությունների արտադրական և մատակարարման շղթաների կառավարման բարելավումը, ֆինանսական ներդրումներ շուկայի աճող պահանջարկին համապատասխանելու և նոր շուկաներ մուտք ապահովելու համար։ Ահա, սրանք են այն անհրաժեշտ նախապայմանները, որ ընկերությունների համար կապահովեն կայուն զարգացում և սրանով է առանձնահատուկ այս նորաստեղ ստորիդը։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր եվրոպական գործընկերների Պարլե Իվեր Հայաստանի ԽՄԶ ոլորտին Պարլե գործընկերներով և ձեռնարկատիրական աջակցություն ցուցաբերելու համար։ Մեզ բոլորիս համար կարևոր այս նախաձեռնությանը, կարևոր և բազմաշարչար այս նախաձեռնությանը մարդուն հաջողընթաց և ձեռնավոր գործընկերություն։ Շնորհակալություն։Thank you.